սովորաբար կոնցերտի ընկերի։ Ու ես ահազանգեր եմ ստանում տներից, հողամասերից, թե շատ ագրեսիվ ա, որ ասեմ թունավոր ա, կրկին սպանի չէ, բայց ագրեսիվ ա, բռնում ա, կծում ա։ Երևանի քաղաքային զբոսայգի, առավոտը շուտ, նստած եմ նստարանին, լողավազանի ափին, եւ իմ կողքին է Արմանը Էդիլյան, Արման Բալուս։ Առավոտ շուտ Արմանին հանդիպեցի իր հերթական գտածոյի հետ ու որոշեցի, որ տեսանյութ պատրաստեմ։ Էն ա հենց կերուն քանում ա, սովորաբար կոնցերտի ընկերի։ Ու ես ահազանգեր եմ ստանում տներից, հողամասերից, քնում եմ, վնասազերծեմ, մարդկերանց էս բանից անեմ։ Ու էս ծերենս էս պահին պարսկական արքայաօծ ա, որը էս տեսակ Պարսկական արքայաօծ։ Ինքը մի քանի անուն ունի, շմիտիոց են ասում, պարսկական արքայաօծ են, այն մնացած այդքան բառացի չեմ հիշի, բայց էս տեսակի մեջ, որ էս տեսակից ինձ պատահել ա, երևի սա ամենափոքրն ա, մետրից ավել ա, էս տեսակով ես բռնել եմ 1.70, 1.60 երկարությամբ դաժե ու հաստ։ Ուրեմն ինքը շատ ագրեսիվ ա, որ ասեմ թունավոր ա, կրկին սպանի չէ, բայց ագրեսիվ ա, բռնում ա, կծում ա, երեկ բռնելու ընթացքում ինձ էլ ծերս մի մոմենտ բռնեց, արին հանեց ճիշտ ա, բայց ոչ մի բան։ Դե դա ասում եմ նրա համար, դե ինձ ոչինչ, բայց կարող է մի ուրիշ մարդ, ասենք, օրգանիզմը թույլ մարդ լինի, ազդի։ Նե չէ որ պետք է հանգիստ լգ, եթե թունավոր չի, էլի վտանգ կա։ Կարող է մի հենց բան կերացնի, ասենք ինֆեկցիա անցկցնի։ Հա, դե Արման, հլը ցույց տու էլի դրան իրա երկարությամբ։ Մի մետրից ավել ա, հա սա։ Էսա։ Ա։ Ու որտեղից ես գտել սրան։ Սա էս վիրի թաղերից է, զանգեցին մարդիկ ռեմոնտին անեն, վխտած զանգեցին, ասեց հետևից մեքենա ուղարկեք, գնացի ու գրկախառնվեցի էս սիրուն կենդանու հետ։ Ու մինչև մի գրկախառնված բան ես եղել։ Հա։ Ինքը անդադ փորձ ա, որ մի կծի, բայց իրա մոտ չի ստացվում։ Փոշման էլ չի, որ մի հետ կծել ա։ Չէ, դե առաջ ես որ օծը պահում եմ, առաջի մի օրը մի ագրեսիվ ալեմ։ Անդի անդեր այսօր պրինցիպ էլի ջուր ա խմել։ Առավոտը իրան որտեղ պահում եմ ջուր տվի, խելոք լսեց, ենթարկվեց։ Ուղղակի հիմա երևի մի բան սրտովը չի, միմին ուզում ա շուռ գա։ Հիմա սրան ի՞նչ ես անելու, սրա ճակատագիրը ո՞նց ա որոշվելու։ Ես սովորաբար, ասենք, օծերին հեռացնում եմ հեռու տեղ, տարածքից հեռու մոտ չեմ բրախում ու բրախում։ Դե նայած տեսակ էլի, եթե տեսակ ա, որ շատ ագրեսիվ ա, կարող ա շատ հեռացնեմ ու տանում եմ, ասենք, այն տեղը, որտեղ մկներ բան կա, որ նրանց հոլի ետ գալու մասին մոռանա։ Նրանց հող սնվի։ Դե սրանք սնվում են, ասենք, եթե հողամաս էլ բան են ընկնեմ կամ տուն են ընկնեմ, ոչ թե մարդու վնաս տալու համար, այլ ընդամենը մկներով, ծտերով, բանով սնվող բաներ են, էլի մողեսներով։ Ասենք, մեր մոտ տենց օծ չկա, որ կծի սպանի։ Հիմնականը տուն ընկածն էլ իր սնվելու խաթր ա։ Ես ընթացքում շատ են զանգերը, շատ են հանդիպում օծաստաներում։ Հա։ Ուրեմն, բացի այն, որ քնում եմ տներից հանում, շատ նկար ուղարկում են վերես, ես իրանց տեսակ կողքանով բացատրում եմ։ Պաշտպանվելու ձևն եմ ասում, ոնց կարան դրանցից պրծնեն։ Հա։ Էս արանքն արդեն էս շաբաթվա միջին, սա երրորդ թե չորրորդ շաբաթվա մեջ, արդեն երրորդ թե չորրորդ կանչն ա։ Իսկ չափսերով սա ամենամեծն ա, թե ավելի մեծ էլ ա հանդիպել։ Էս տարվա պահով, չէ, սրանից երկարն էլ ա եկել, նու, ուրիշ տեսակ, բայց մինչև երևի 1.30, 1.20 այդ երկարությամբ ալե, եթե տեսակի համար ասեցի, էլի, էս տեսակի մեջ ինքը փոքրն ա։ Իրանից մեծ ավելի 1.70 երկարությամբ, այլ կրկնում եմ չնայած, բայց այդ ձևի մեծերն են բռնել։ Իրանք շատ ագրեսիվ են, դաժե այն որ շշի մեջ ի գցեմ, շշի անդադ սենց վեր էր հատում։ Իսկ օձի միսը ուտում են, թե Դե, ես էլ եմ օգտագործած վախտում, հա, ճիշտն ասած, ուտում են, Մարդիկ կան, որ հետաքրքրվում են, ասում են, Ուրեմն, «Տու մենք սննդի մեջ օգտագործենք»։ Ասում եմ, ուզում են, ասում են, բայց չեմ ուզում մորթացնեմ, խաբում եմ, դա մեռու բրախեմ։ Թե չէ որ այդ սաղ մորթեմ, էկոլոգիա հերկանից լի։ Դե սրանք մի տեղ մեզ օգուտ են, սրանք կատվից լավ են մուգ բռնում, եթե կատուն վազդի տալնի, սա ծակն ա մտնում, մորով ճուտերով կուլ տալի, իսկ կրծողը պարզ ավելի վնասակ հաստ է։ Հա, փաստորեն մկներին լավ վերացնում են։ Հա։ Բառնետներին։ Նա այլ կրծողներին։ Հա։ Ասենք, իրա սենց վազի փոքրության մտիկ մի անի։ Իրա գանգը հինգ մասի ա բաժանվում։ Ինքը սենց անում, վակ թաթում ա ջարդում, վակ քաշում, դե սրանք չեն ծամում, էլի կուլ են տալի փորը մը կամաց հալը մաշում։ Հա։ Այս հենց պատմություններ, ժողովուրդ ջան։ Հենց որ օձերից մի վախեցեք, բայց զգույշ մնացեք։ Նա Արմանին կանչեցեք։ Օձը ոչ մի անգամ նախահարձակ չի լինում։ Ընդամենը, եթե նկատվում ա, ֆշշացնում ա, որ ասի, ես էստեղ եմ, զգուշացրեք։ Եթե իրան ոչ մի բան չանեն, ինքը բրախիլդի գրաղլի։ Դաժե եթե տները նկատվում, ասենք, ինքը մի տեղ այնքան տապարած կենում ա, որ որ ձևով եկել ա, այն կողմով է ետ դառնա, որ իրան խնգարող չլի։ Շատ հետաքրքիր ա։ Դե, վախողի համար դաժե օձի նկարն ա վախալու, այն որ շատ վախում են նկարիչներ են։ Ես տենց մի հատ ընկեր ու նկարը տեմ էր մաշին նստում էր դռներ փակը։ Ժողովուրդ ջան, օձ հայտնաբերեք, Արմանին կանչեցեք, վնասազերծի տանի, ձեր տարածքը ազատի օձերից։ Լավ մնացեք, այսօր էսքանը, մինչև նոր օձերի հետ հանդիպում։